Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը արդեն ահաբեկի չէ որակել Դավիթ Թումանյանին 3-րդ իր հայտարարությունը հետ կապված, դուք այս մասով կարող եք մեկնաբանել։ Որովհետև մտահոգություն չունեմ դրա հետ կապված, որովհետև կարծում եմ բոլորս ամբողջ աշխարհը արդեն գիտի ինչքան են իրենց հայտարարությունները եւ գործի իրարից տարբերվում, այդ թվում նաեւ գիտեք միգուցե ներքին սպառման համար դուր եկան, հա, իրենց հասարակության ականջի համար դուր եկան հայտարարություններ են անում, որովիցե խնդիր չեմ տեսնում այդտեղ, ահաբեկչություն ինչպես միջազգային օրենսդրությամբ, այնպես էլ եւ Հայաստանի Հանրապետության քաղաքական օրենսգրքով հստակ սահմանումներ ունի եւ միջազգային համապատասխան փաստաթղթերով, որոնց միացել են ստորագրել եւ Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանի Հանրապետությունը եւ Եռանախագահող երկրները մաս են կազմում այդ միջազգային փաստաթղթերին, այնտեղ որովիցե մի դրույթ չի կարող մեկնաբանվել, որպես պաշտպանության նախարարի ասացները ահաբեկչական ուրեմն որակելով, այսինքն միգուցե մեր գործընկերները ծանոթ չեն այդ միջազգային փաստաթղթերին եւ ֆանտաստիկայի ժանրից պարզապես հայտարարություններ են անում։